closer and closer. Che un piatto tipico consiglia? Che piatto tipico consiglia? Bies un. Il posso consigliare? Le posso consigliare? Le. A lei. Translate because it's a little bit hard for me to explain this. To explain. Okay, turn around. Arminate this, turn around. Raise your hand. Ես Քրիստինա Սարուխանյանն եմ, շնորհակալություն եմ հայտնում տվյալ կազմակերպությանը, քանի որ նրանք մեզ ընձեռել են այս հնարավորությունը։ Ես սովորել եմ ռուսական թեկումով դպրոցում և անգլերեն դասընթացները ինձ համար շատ կարևոր են, քանի որ անգլերենը համարվում է միջազգային լեզու և կարևոր է դրա գոնե մինիմալ իմացությունը։ Այս դասընթացի շնորհիվ ես գիտելիքներս ավելի եմ ամրապնդել, այն ինչ իմանում էի, դա կրկնապատկվեց։ Դասընթացներում ուզոքվեցի մի ավելի կարողանալ ուսումնասիրել և ավելի խորանակ ընդլայնվել անգլերեն մեջ, այս ընթացքը շատ հաճելի ու մատչելի է։ Այս դասընթացները տարբերվում են նրանից, որ մենք այս սահմանափակ ժամանակահատվածում սովորում ենք ամենից կարևորները։ Նոր հնարավորություններ շփվել այլ երկրի քաղաքացիների հետ, լեզու իմանալը դա մեծ ձեռբերում է։ Դասընթացները անցնում են շատ հետաքրքիր, ամենահետաքրքիր պահը այն է, որ հետևողականորեն ստուգվում են բոլոր առաջադրանքները, բնային առաջադրանքները, նյութը ոնց ենք իրացրել, տիրապետում են հարցով մեզ տրված նյութին, թե ոչ, և եթե պետք է նույն բանը կարող կրկնվի երկու անգամ, երեք անգամ, չորս անգամ, միջև որ բոլորս հասկանանք և տիրապետենք տվյալ նյութի։ Մարեգործական հիմունքներով, չնայած բազմազբաղ լինելին, չնայած մեր տարիքին և մասնագիտություններին, այնուամենայնիվ ժամանակ ենք հատկացնում անպայման մասնակցել, ողջունում ենք այս ծրագիրը և ցանկալի է, որպեսզի լինի շարունակական։ Բոլորին շնորհակալություն նման ծրագրեր, նման բարեգործական նախաձեռնություններով հանդես գալու համար։